գիշում էլ միշտ ցավն արտանում։ Եվ հանգչում ես դիմին հավերժի տակ։ Ոչ հարաճում ես, ոչ էլ ծայր։ Մանում ես խավապում։ Երեկ կաչեցին, որ ըստեմ կողքի տուն արել կարծում։ Կարծում ես, իսկ դու քո աստծու հետ էիր խոսում։ Եվ ծավալում ես ճակատին վրա այն լույսն արդար, որ տեսել եմ նո բանքերում։ Այդ լույսերի մեջ երևի մեջին արդին էր խոսում։ Արդեն թերկնվել և լույսեր տանում հեռավոր միգել։ Մեր տան հատակին ընկել արելի ոսկե մի փշու և խաղ էր անում իմ մանկության հետ։ Դու մանկությունս կպարես քեզ հետ որպես սուրբ նշան։ Հանգչող ձայները կտանես հեռու այլի ծիշարի, քեզ հետ կտանես մի կանաչ կարգիր, մի կանաչ կարգիր, և համը հացի, և համը ավ։ Մարում ես մայր, դու խիղճ իմ արդար, խորանությալ։ Մարում ես մայրի, դու սուրբ նահատակ, դու տանջված վկա։ Գալի քորերում երբ որ կսարդու սիրտս ցավի, արտասուրդներս որ Մարում ես մայրիկ, լսում ես, սակայն այդ ինչ ես անում, ես ոչ ինչ, խիղճը լինի հետ։
var, manifiyanı. Thank you.
Hayır, değil mi? Որովհետև դուք եք, որ նրանց
կյանք եք տվել և սովորացնում եք կյանքի ճիշտ ճանապարհը։ Եթե մայրը տունից դեպի եկեղեցի ուղարկի զավակին, կարելի է նա ճանապարհին ուրիշ տեղ գնա։ Հիմա Փառք Աստծո շատացել են գեյնետները, ընտրիները, միությունները, բաները, որոնք շեղում են եկեղեցուց։ Բայց երբ որ մայրը ինքը իր զավակին տանում է եկեղեցի, նրան սովորեցնում է և նրան օրինակ է դառնում, որպեսզի նա է իր զավակներին նույնը կողնացի։ Կուզեմ մեկ կարճ պատմությամբ ավարտել իմ խոսքը և այս պատմությունը լիովին ցույց է տալիս հայ, մոր, դերը, մեր հասարակական կյանքի մեջ, մեր եկեղեցու կյանքի մեջ, մեր ընտանեկան կյանքի մեջ։ Եվ միշտ այս օրինակով եմ խոսում հավատացյալների համար, որով ուզում են աշխատեն եկեղեցու, ուզում են աշխատեն ազգի և ուզում են աշխատեն ընդհանրապես իրենց կառույցների համար։ Ուրեմն պատմություն է հետևյալն է, որ մի մայր ուներ երկու զավակ։ Մի օր մայրը իր համար գործ առաջանում և պետք է տունից դուրս գնար։ Ուրեմն իր ավակ գործուն ասում է, որ ինքը տանը մնա և օգնի իրենից կրծել եսպորը և նրանը զգուշանա, մինչև որ ինքը վերադառնա։ Ուրեմն մայրը գնում է և ճաշին վերադառնում է։ Երբ որ ճաշի սեղանը պատրաստում է, կանչում է իր զավակներին, նրանք գալիս են միասին ճաշելու։ Որ ճաշում են և ավարտում են իրենց ճաշը, զավակները գնում են իրենց սենյակ, իրենց աշխատանքները կատարելու։ Մայրը այդ ամանները հավաքելու ընթացքին տեսնում են մի փոքրիկ կտոր թուղ, որի վրա կրծել որդու ձեռագրով գրված է հետևյալները։ Սիրելի մայրիկ, այսօր ես զգուշացա իմ փոքր երկորը, հիմա մեր հողի ասենք թումանով պետք ասենք, օրինակի համար 1000 թումանով։ Ես այսօր պատասխանեցի 3 հեռախոսի թումանը 3000 թումանով։ Ես այսօր իմ անկողինը սավակեցի ենթադրենք 2000 թումանով։ Եվ այսպես ուծուծակ է ներկայացնում օրը։ Գիշերվա համար, երբ որ մայրը կանչում է զավակներին, որ կան ընցեն միասին, պատրաստում է գումարը և մի նամակ ևս։ Գումարի հետ մնում որդու բնակի կողքին։ Երբ որ մեծ տղան գալիս է, շատ է ուրախանում տեսնելով այդ գումարը։ Վերցնում է գումարը և նամակը իր սենյակն է քաշվում։ Երբ որ նամակը բացում է, հետևյալն է կարդում։ Սիրելի որդիս, ես քեզ ծնեցի, քեզ կյանք պարգևեցի, 0 թումանով։ Սիրելի որդիս, հիվանդությանդ պային կողքիդ եղա, 0 թումանով։ Գիշերներ անկում եղա, 0 թումանով։ Եվ այսպես վերջը գրում է ընդհանուր գումար մայրական սեր։ Այո սիրելիներ, այս է տիպար հայ մայրը, որի մասին խոսում ենք մենք և մեր նոր սերնդին, որ ինձ էլ այդ սերնդի ներկայացուցիչն է, կոչ անելով և խնդրելով, որ լինենք պաշտպան և տերը մեր եկեղեցուն, մեր ազգին և մեր բոլոր ունեցվածքին, որովհետև դրանք ձեռք են բերված մեր նախնիների
մեր տատիկների եւ նրանց նախնիների, մեր հայ մայրերի, հայ հայրերի եւ մեր ծնողների ճանկերի միջոցով։ Մեկ անգամ եւս գնահատելով այս նախաձեռնությունը, շնորհավորում եմ երեք ծնվելի անդամներին, Չարնահար, Արարատ եւ Սուրբ Սարգիս եկեղեցու երկեցիկ խմբի անդամ անդամիներին, որ իրանք եւս այս ձեռնարկը իբրև մի փոստարի նվիրեցին մեր բոլոր մայրերին, հարգանք բոլոր մայրերին, խոնարհելով համբուրում ենք ձեզ։